Los Angeles-ում բնակվող ազատամարտիկ Հրանտ Թումասյանն արդեն 2 տարի օգնում է իր զինակից եւ բախտակից ընկերներին Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան ուղարկելով հատուկ հարմարեցված ավտոմեքենաներ, էլեկտրական սայլակներ եւ հաշմանդամություն ունեցող անձանց համար անհրաժեշտ այլ պարագաներ։ Հիմա ես որ ինչ-որ արվելա, ձերքի արգելակիշն այսի, որ ինքը ձերքով կարողանա ոդկով, եթե իրան դժվարա, ձերքով անի։ Շատ հեշտ բաներ է, ոդկը դնում ես բարձիկների արանքը, աջ եթե արեց, ուրեմն մեքենան գնալու է։ Ռունն էլ սենց վերև ներքև է։ Ես գիտեմ տղեկի ով ինչի կարիք ունի, ինչ վիճակա, միշտ փորձում եմ մի բան ավելի լավ լինի։ Օրինակ այդ մեքենաները, որ սայլակով մարդը մտնում է մեջը, դրանք հատուկ սարքած են։ Ուրիշ բան չէ, մենակ մենք ձեռի քշելու այդ բաներն ենք դնում ռեկի վրա ու տարբեր բաներ ենք ավելացնում ըստ վնասվածքի, թե վարորդը ինչ վնասվածք ունի։ Մայոր Սարգիս Ստեփանյանը 1 տարի առաջ է վիրավորվել ականի պայթյունից։ Այսօր նա արդեն ավտոմեքենա վարելու հնարավորություն ունի։ Չէ, շատ հարմար է։ Ամենակարևորը առանց պրոտեզ կարողանում ես մեքենան վարել։ Այդ մեքենաները հատուկ է սարքած։ Միտքը ես տալիս եմ, գծագրում եմ, ինչ եմ ուզում։ Իրանք հատուկ, ուրեմն արտոնագրով վարպետներ են, հավաքում են։ Հիմնադրամն էլ վճարում է դրա համար։ Դռներն էլ է էլեկտրական, որ ինքը ոչ մի ուժ չգործադրի։ Հանգիստ իրան հարմար։ Ահա, ես էլ ավտոմատ է։ Ես էլ դե տեսակ, հետևի աթոռներն էլ է ծալվում, ես էլ բան է, սայլակ վերցնելու համար է։ Իշնում է։ Իշնում է, գցում են սայլակին, հետո հանում տանը մցնում է ներսը։ Ռոբերտ Նազարեցյանը նով աջ ոտքից եւ ձախ ձեռքի դաստակից զրկվել է 1995 թվականին դարձյալականի պայթյունի հետևանքով, այսպիսի մեքենա ունենալը երջանկություն է համարում։ Կարողանում եմ գնալ արդեն իմ ուզած տեղը, շարժվել, տունը էլ չեմ մնում, հաճախակի տեղ եմ գնում, գալիս եմ, ամեն ինչով շատ լավ էր, շքեղություն էր մեր համար, սենց ասեմ։ Արցախյան պատերազմում վիրավորված ազատամարտիկ Միքայել Բայաթյանի համար Լոս Անջելեսից ստացված նվերը ընտանեկան եւ կենցաղային հարմարավետության երաշխիք է։ Հիմա ավելի ջուրին է դարել, մեքենայով կգնաս, շատ արագ ամեն ինչը կազմակերպես, վերջև ընտանիքդ կարաս վերցնես, շաբաթ-կիրակի օրերը դուրս գնաս, առաջ դժվար էր, պետքա տաքսի ճարվեր, գնալ, գալը, ինչ վարորդ կլինի, իսկ հիմա իհարկե ավելի շատ լավ է։ Եվ կրկնում եմ, որ ավելի շատ ինձ ամենայն դպս ավելի շատ ուրախացրել է, որ նման ծրագրեր կան։ Վիրավոր զինվորների կյանքն ու կենցաղը դյուրացնելու գաղափարը Հրանտ Թումասյանինն է։ Սկզբում փորձել է անել սեփական ուժերով, հետո դիմել է Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի տեղական մարմնին։ Ճիշտ ասած, երբ մտելով զանգեցի, մեկ էլ ասացին, չէ Հրանտ ջան, բա ոնց, բայց տղաների համար, որ մենք չանենք, ով անի։ Այդ տղաները ամենամեծ ներդրում ունեն մեր հայրենիքի համար։ Դա պետք է անեն։ Ես շատ ուրախացա ու այս ծրագիրը սկսվեց։ Ծրագրի շահառուների թիվը թեև դեռ փոքր է, բայց մեծ է հույսը, որ ազատամարտիկ Հրանտ Թումասյանի եւ Հայաստան համահայկական հիմնադրամի համագործակցությունը տևական կլինի, իսկ հաշմանդամ դարձած բոլոր զինվորները հարմարավետ կենցաղի հնարավորություն կստանան։